하나님의 Amen, amen. Irokto Christosi merelneri tsarutyan pasta iraganutyun ev dishmardutyun mer yankerum irok ortnutyun peri. Shaderi amar tadabardutyun e berelu, bets mer yankerum to ortnutyun lini. Ye boloris. Hovannu avedarani dasna megerot klkhi 25-erot hamaran tertsem. Hovannu 11:25. Hisus asavanons. Ես եմ հարությունն ու գյանքը։ Ամուր ինձ կհավատա, թեև մեռնի, պիտի ապրի։ Եվ ամուր կենդանի է ու ինձ կհավատա, հավիտյան պիտի չմեռնի։ Թուն կհավատաս, այսօր գսե Հիսուս։ Այս է հարցը։ Ճշմարտությունները կան, բայց կարևոր ճշմարտությունը հետևյալն է։ Թուն կհավատաս այս լուրին։ Մեր անձերը այսօր պիտի գնենք։ Պիտի խնդրեմ, որ հրայր եղբայրը աղոտկով տիրոջ օրհնությունը խնդրեմ։ Հրայր եղբայր, համեցեք։ Պաշտելի երկնավոր հայր, շնորհակալ ենք, որ այս գեղեցիկ օրվա մեջ մեզի հավաքեցիր քո տան մեջ։ Այսօր եկել ենք հայտարարելու և հրճակելու այս ուրախ լուրի համար, այս փրկության հույսի համար, մերելների հարության համար, որ Տեր Իսուս Քրիստոս հարություն առավ մերելներից։ Մահը և դժողքը, գերեզմանը չկարողացավ նրան երկու օրից ավել պահել, և հարություն առավ մեր Տերը, հայտարարելով և հաղթահարելով գերեզմանը, քարը, կնիքը, և ոչ մի ուժ չկարողացավ նրան դեմ կանգնել։ Մենք քեզ փառք ենք տալիս, Հայր, շնորհակալ ենք այս մեծ հույսի համար, այս կենդանի հույսի համար, այս ուրախության պատգամի համար, և ավասիկ եկեղեցիդ այսօր այստեղ է հրճակելու և մեծարելու քո սուրբ անունդ, քո հաղթական անունդ Տեր, որովհետև դու հարություն առար, և այդ հարությամբ հաղթահարեցիր և հաղթանակ տարար դժողքի վրա, մահվան վրա և գերեզմանի վրա, ինչպես քո խոսքն ասում, ուր է ով գերեզման քո հաղթությունդ, ուր է ով մահ քո իշխանությունդ։ Մենք շնորհակալ ենք Տեր քեզ, շնորհակալ ենք, որ այս հույսով ես մեզ լեցրել, որովհետև եթե չլիներ հարության պատգամը, հարության ճշմարտության այս հույսը, մենք կորած պիտի լինենք մեր մեղքերի մեջ։ Եկել ենք Տեր դարձյալ հարաբանելու քեզ, եկել ենք Տեր քո կենթանացնող խոսքը լսելու, հարության պատգամը լսելու, օգնիր, որպիսի պատգամը ապրենք, հարությունը ապրենք Տեր, և մեր մեջ դու բնակվես, որովհետև դու հարությալ Քրիստոսն ես։ Շնորհիր մեզի Տեր այսօր, քո զավակդ, քո ծառան Հովհաննես եղբորը օրհնիր, նրա միջոցով քո խոսքերդ, քո կյանքի խոսքերդ թող այսօր լսելի լինեն մեզի։ Եվ մենք ոչ միայն լսողներ լինենք, այլև քո խոսքդ կատարողներ լինենք, քո պատվիրաններդ պահողները լինենք Տեր։ Օրհնես մեզ, օրհնես ժողովուրդդ, օրհնես բոլոր հիմնապաշտ եկեղեցիները, որ այսօրվա մեջ հիշատակում են քո այս գեղեցիկ հաղթական օրը։ Քեզ ենք հանձնվում և առաջնորդիր այսօրվա պաշտամունքի ողջ ընթացքը։ Հիսուս Քրիստոսյանով խնդրեցինք հայր այս աղոթքը, իբարս Աստծո, ամեն։ Ամեն։
Հիսուս հարություն արավ և հայտնվեց աշագետներին վերնադան մեջ, մեկ աշագետ կա, որ բացակա էր, ով Թովմասը, մեկ պաշտամունքի բացակա եղավ և փախցրեց Աստված հայտնության դեսիլքի, դեսարանը, ներկայությունը, մի պաշտամունք, երկրորդ, ութ օրի ետք, որ Հիսուս երբ է չուզոր, որ չի ուզում, որ մենք վնասով դուրս եկած լինենք, Թովմասի համար հավատում ենք, որ 8 օրի հետ նորից հայտնվեց, և ինչ ասաց Թովմասին, Եգուրհոս, մոնդս արի, մատդ պեր, ձեռքդ պեր և գողս խոթե, չոշապե, Թովմաս շոշափելի աբացույց էր ուզում, որ հավատար, Եգուրհոս, մոդս Եգուրհոսավ, և ցույց տամ քեզի, այն վերքերը, որ քեզի համար գրեցի, բայց երբ կանչ Թովմաս թավանեց, սավ իմ դերս և իմ Աստվածս, և Հիսուս ասաց, Թովմաս, լավ է, որ դեսներով հավատացիր, բայց երանի նրանց, ովքեր չտեսած կհավատան, Թովմաս, Եգուր, նույն Հիսուս այսօր մեզանից մի կուցե շատերիս ասում է, Եգուր, դես, վերքերս, որ քեզի համար գրեցի, Եգուր և դես. Հարցնես, ով հայորդի այս կյանքն արդյոք իմաստ ունի տարիներով ճամփատ քայլես, այս տագավին նույն դեղն ես, ով միտ գրնա ցույց տալ ինձ ուղին դեպի Yankee Luisi Yegurdes Buira vorunachken Marsi Amra vorumosil Vi Ivaner vor pjashketsi Merialin yankavi Yegurdes Ein Wort der Kaletsi Ein Letter und Karo Սրտով լանցի Եգուրդես Երգուցեր կեզ որ կամեցին Գողս որ կիրով խոցեցին Հաչը որ մեից կանեցին Որ կան կեզ սիրեցին Մարդ մը եթե դուն բիչին է Նախ նստելով Հաշիվ չներ, թե միտ գրնա կլուխաներ, աբա թե ոչ ճամպա չել է, գյանքի թամար,
գյոքրի հաշիվ երբեք Եգուրդ ես ույրը որ ունաչք է Ացիմ համրը որ ոսիլ վի Հիվաններ որ բժշկեցի մեր յալին յանք լվի Եգուրդես երկուց երկես որձագեցին, գողս որ պիրով խոցեցին, խաչվոր մե ինձ կախեցին, որ կանք է սիրեցին։ Իմ աստկուզես, ուր գպնդրես, եվ փորձերով, Yanka Vatnes Talikanet Arten Sargat Yerchangutyu Osches Kazat Anget Serto Kantrem Kesmen Perchin Saina Madik Are Սիլվի հիվաններ որ բժշկեցի մեր յալին յանքվի Եկուրդ ես այն փողոցներ ու կալեցի այն լերը ու կարոզեցի պարտեզը ու աղոտեցի ոդրած սրտով լացի Եկուրդ ես երկուց երկես որ ծագեցին գողս որ պիրով գոցեցին, խաչվոր մեզ իսկախեցին, որ կանք ես սիրեցին։ Երտնավոր հայր, Հարուցյալ որդվույից, հարուցյալ թրչի ներգայության առաջ ենք և եկել ենք որպես եկեղեցի և անհատ հայտարարելու այն, աբրելու այն, հրճագելու այն, կարոզելու այն, պարքիտ համար ամեն։ Շարունակելու ենք մեր սերդողությունը հայտնության գրքից։ Մենք հայտնության գիրքն ենք սերդում։ Հայտնության գիրքը ոչ միայն վաղ ճանապարհական մարգարեություններ են, այլ նաև պատմական և ներկա մեր դարի համար։ Հայտնության գիրքը, եթե խորությամբ սերդենք, պիտի նկատենք, որ այն խոսում է հարուցյալ փրկչի ապակայում գադարելի գործողությունների մասին։ Ամենուր հայտնության գիրքը սիրեներ բտտվում է հարուցյալ Քրիստոսի շուրջ։ Եվ երբ որ Հովհաննես Առաքյալը պատկամ է հայտնություն է ստանում Տիրոջից ապակայում գադարվելի մարգարեական դեպքերի մասին, նայեցեք ինչպիսի դիրք և գեցվածք է ընդնում և Իսուս ինչպես է պատասխանում նրան։ Հայտնությունով անում մեկ, 17-ից 18 համարները ընթերցեմ։ Հայտնություն հով անում մեկ, 17 և 18-ը նայցեք ինչ կսե։ Երբ դեսա զանիգա, Հովհաննեսը գսե, երբ որ դեսա Հիսուսին, երբ դեսա, Եգուր դես, հիմա Հովհաննեսը դեսնում է, երբ դեսա զանիգա, իր ոտքն ընկա մերելի պես, և իր աջ ձեռքը իմ վրա ստրավ ու ասավ ինձի, մի վախնար, ես եմ առաջինը ու վերջինը, ես կենդանի եմ ու ես անեմ, որ թե եմ մերա, բայց ահա կենդանի եմ,
հարություն եմ արել եւ հավիդյանս հավիդենից եւ ես ունիմ մահվան ու դժողքի բանալիները։ Խաչը սիրելիներ այն հաղթանակն է, որով Քրիստոս տարավ մեղքի մարդկության հրար եղբայր աղոտքի մեջ իշեց մանրամասը մեղքի վրա, թժողքի վրա, մահվան վրա, քերեսմանի վրա։ Ուրեմն խաչը եւ ոխաչը գտեսնենք հաղթության նշանն է։ Իսկ հարությունը խաչի վրա դարված հաղթության հայտարարությունն է։ Խաչը հաղթանակն է, իսկ հարությունը դարված հաղթանակի հրճագակիրն է, հաղթանակի հայտարարությունը եւ բացականչումն է։ Հիմա նայեցեք սիրելին, Հովհաննես Արաքյալը հայտնությունն է դեսնե, եւ պետք է գրի, եւ գսե, եւ դեսազինք մեր լիբես քեդինինգա գսե, Եթե գիր աչ ցերքը վրա ստրավիսով եւ առաջին փարը որ գսե հետեւյալն է. Մի վախնար։ Այսինքն գարար Հիսուս այսպես ասեր Հովհաննեսին. Հովհաննես, ես եմ հարությունը եւ կյանքը, ես եմ առաջինը վերջինը։ Այդ մի վախնար փարը կարող է չդներ, բայց հատուկ ընդեղ դեղատրվեց այս մի վախնարը։ Ինչու համար Հովհաննեսը վախեցավ, սարսափեցավ, մերելի մեզ կետին ընկավ, չէ որ այս նույն Հովհաննեսը Հիսուսի հետ, ում որ հիմա դեսնում էր, Հիսուսի հետ երկար տարիներ ապրեց, Հիսուսի հետ զրուցել էր, Հիսուսի հետ ճանապարհ էր գնացել, մասնավորապես մի քանի օրեր առաջ, կամ չէ դարիներ առաջ, հայտնություն գրվելուց առաջ, Հովհաննեսն էր, որ վերնադան մեջ Հիսուսի գրծքին հենված սերտ մդերմիկ այդ հաղորդակցությունն էր ունենում։ Հովհաննեսն էր այն, ով այս Հիսուսը ում դեսնում է, ումից վախենում է հիմա, այն նույն Հիսուսն էր, ով Հովհաննեսին ասաց խաչի վրայից, ահա Մարիամը, Հիսուսի մոր մասին, ահա քու մայրդ։ Հովհաննեսը Հիսուսի ամենից սիրելի աշակերտներից մեկն էր։ 5 անգամ Հովաննու ավետարանում միայն 5 անգամ, երբ որ Հիսուս Հովհաննեսի մասին ակնարկություն գրա, գսե այն աշակերտը, որուն Հիսուս սիրում էր, այն աշակերտը, որուն Հիսուս սիրում էր, Հովհաննու 13-ի մեջ, Հովհաննու 19-ի մեջ, Հովհաննու 20-րդ գլխի մեջ, Հովհաննու 21 եւ 21-20-ի մեջ, վերնադան մեջ, քերեսմանատունը վազելու ժամանակ, Մարիամին իր մայրը որպես ընդունելու ժամանակ, շատ դեպքերում գսե, այն աշակերտը, ում Հիսուս սիրում, ուրեմն այս ինչ է ցույց տալիս, որ Հովհաննես եւ Հիսուս մտերմիկ հաղորդակցություն ունեին։ Բայց հակառակ այն մտերմիկ փորձառությանը, մդերմիկ հաղորդակցության փորձառությանը, որ Հովհաննես Հիսուսի հետ ուներ, երբ հիմա Հիսուսին կտեսնե հայտնության կրկում, սարսափահարված, վախով շրջապատված, իր ոտքի վրա է ընկնում, ինչու, ինչու։ Որով հիմա Հովհաննես այստեղ դեսնում էր փարավորյալ, մերելներից հարություն արած, պայծառափայլ, վեհապար, արավոտյան, պայծառ, արեքագին էր դեսնում, դեսնում էր Հիսուսին այն փառքում և փառքով, որ աշխարհի սկիզբեն ըլլալի առաջ ուներ հորքով, այդ փառքով էր դեսնում Հիսուսին, ոչ թե այն Հիսուսը ադախսակորց, ոչ թե Գալիլեայի ծովեզերքում քայլող Հիսուսը,
ոչ թե անարգվող Հիսուսը, երեսին թքնող Հիսուսին, ձեցվող Հիսուսին, չարչարվող Հիսուսին, նա հիմա տեսնում էր Հիսուսին, ով աստվածային ողջ վեհապար պարքով բատված էր, դրամար սարսապարված վախեցած կետին ընգավ։ Կետին ընգավ, գսե մերելի բես։ Բնական է, որ մերելի բես կետին բիտե ընգներ, որ մենք իմա հիշում ենք, ուրիշ մի գնալ հին գտագարանում ուզեց Աստուծո պարկը տեսնել, իշտ այնպես ինչ ես, որ իմ Հովանես տեսնում է։ Եվ Աստված ասավ Մովսեսին, դու չես կարող իմ պարկս տեսնել և ողջ մնալ։ Ուր պադուր ասում ասին, Դոն Ստորմորը շատ քեղեցիկ խոսած։ Իշտ նույն է իմ այստեղ Հովանես Հիսուսին տեսնում էր ողջ պարկը, որ կետին է ընկնում, մերելի բես, մերելի բես կետին է ընկնում։ Բայց նայեցեք Հիսուս ինչպես է պատասխանում, մի վախնար, ես եմ, նույն Հիսուսն եմ, ինչ որ երբ երկրի վրա է և հիմա որ աստվածային վեհապարությամբ եմ պատված, ես եմ Հովանես, նույնն եմ, ես այդ առաջինն եմ ու վերջինն եմ։ Այստեղ ցույց է տալիս, որ Հիսուս երբեք չի փոխվում։ Հիսուսի մեջ փոփոխության նշույն անգամ չկա։ Հովանեսին փորձում է համոզել, քաչալերել, ասել, Հովանես, մի վախից, ես եմ, ես նույնն եմ, նույն ձևով կարող ես ինձ հետ հաղորդակցվել։ Հիսուս երբեք սիրեն է չի փոխվում, ոչ դիրքով և ոչ ալ բնությամբ։ Ինչ դիրք և ինչ բնություն, որ ստանում է Հիսուս, նա երբեք չի փոխվում այդ փոխված դիրքից և կամ բնությունից, լինի որպես փարավորյալ կամ անարգված, աստված կամ մարտեղացած որդի մարդոն, երկնային կամ երկրավոր, Հիսուս նույնն է, գսե ես եմ, Հովանես, նույնն եմ, ես չեմ փոխվում։ Իր սերը չի փոխվում, նկարակիրը չի փոխվում, շնորհքը չի փոխվում, ողորմությունը չի փոխվում, իր Հիսուս երբեք չի փոխվում, մենք ենք, ընդհակառակը մենք ենք, որ փոխվում ենք։ Մենք ենք, որ փոխվում ենք, երբ մեր բարականները փոխվում են, մենք էլ կփոխվենք։ Հիսուսի բարական փոխվեց, երկրավոր էր, երկինք ելավ, հորմոդ էր, անարգված էր, փարավորվեց, մարդու որդի էր, աստվածությունը ետ վերագանքնվ, ստացավ, այն որ մեկտի դրած էր, որոշ ժամանակի չի փոխվեց, ես եմ, նույնն եմ, Հովանես, ասա շատ կարևոր է սիրելիներ, մենք փոխվում ենք, ասա դասը մգա մեզ համար, եթե ուզում եմ Հիսուսին նմանվել, ինչ վիճակից, դիրքից և բնություն, որ ստան, բայց չէ փոխվում ես, մենք փոխվում ենք, բարակաները փոխվում են, փոխվում ենք, եւ որ աղքատությունից հարստանում ենք, եպ ավելի բարձր բաշտոն ենք ստանում, եպ թանգաժեք մեքենայի մեջ ենք նստում կամ գնում, եպ վերջին նորույթի հերախոսն է մեր ձեռքերում հայտնվում, եպ ավելի հարուստ միջավայրում եմ սկսում ապրել, ավելի թանգաժեք զգեստ եմ հակնում, երբ մարդիկը սկսում են ինձ քովերքել, պարապանել, երբ հանրաճանաչ եմ սկսում դառնալ, ինչ է գրա, պայմանները փոխվեցին, չէ կյանքիս, ինչ է լինում, իմ քայլվածքս փոխվում է, խոսվածքս փոխվում է, խոսվածքիս տոնայնությունը փոխվում է,
Փափակներս փոխվում են, հայացքս փոխվում է, մոտեցումս փոխվում է, մտածելակերպս փոխվում է, ամեն ինչ փոխվում է, բայց Հիսուս Հովհաննեսին գսե, ես եմ Հովհաննես, ես նույնն եմ երեկ այսօր։ Եվ Հավիդյան, ճիշտ այս է պատճառներից մին, որու համար մենք կարող ենք Հիսուսին 100% եւ անվերապահորեն վստահել, ինչու որովհետեւ նա երբեք չի փոխվի։ Նա միշտ հավիտենական ես իմն եմ։ Մովսեսին ասաց. Եթե Փարավոնը քեզ հարցնի թե ով ուղարկեց քեզ, ասա ես իմը։ Բայց նույն ես իմը ստեղ հայտնվել։ Նորից է հայտնվելու, նույնն է, դրա համար մենք կարող ենք այս Հիսուսին, այս հարուցյալ Հիսուսին 100% վստահել, հենվիլ, մեր հենարանն է դա, երբեք չի փոխվիր։ Կսև իր ձեռքը իմ վրա ստրավ, աջ ձեռքը և ասաց, մի վախեցիր, առաջինն եմ և վերջինն եմ, Գենթանի եմ, այո ես թե եմ մերա, բայց ահա Գենթանի եմ, եւ Հավիդյան Գենթանի բիդինեմ, եւ այստեղ կարևոր պատգամը, հարության առաջին պատգամը, ունեմ մահվան եւ թժողքի բանալիները։ Մենք Արդաշադում սուսանդադիգասում բանլեկը, բանալիները ունիմ։ Հիմա Հիսուս իր հարության փաստը ճշմարտությունն է հայտնում Հովհաննեսին, եւ պատգամ է տալիս հարության առաջին պատգամը։ Ես ունիմ մահվան եւ դժողքի բանալիները, մահվան եւ դժողքի բանալիները, այս պատգամը հարության, ես ունիմ մահվան եւ դժողքի բանալիները, ոչ թե նրա համար է, որպեսի մարդկությունը մահվան եւ թժողքի բանդում թադաբարդեր Հիսուս ես հարության Հիսուսը, որով կամ որպես աստվածային արդար վրեժ խնդրություն ի պատասխան այն անքուտ եւ ադելությամբ լծված մարդկանց, զինվորականներին, քահանայապետներին, քաղաքական եւ գրոնական առաջնորդներին, որոնք մի քանի օր առաջ կամ այստեղ մի քանի տարիներ առաջ զինք սաստիկ դաժան ձեցի եւ խաչի անակ մահվան թադաբարդեցին։ Թերևս եթե մենք լինեինք այսպիսի վերապերմունքի արժանանայինք, մերնեինք, և ետ կհարություն արնեինք, վրեշ խնդրության պիտի սենք, մա ոտը սե հիմա բանալիները, ահա, հիմա դու ծերկը սինգակ, նայցեք թե զինչ եմ անելու հիմա, մահվան դժողքի բանալիները ծերկը ստրվեցավ, վայ եգերի էտ մեր թե մեր ծերկում լիներ մահվան և դժողքի բանալիները, բոլորին գուղարգեինք ընդեղ, բոլորին գուղարգեինք, բայց նայցե Հիսուս, երբ գսե ես ունեմ մահվան և դժողքի բանալիները, հարության առաջին պատգամը, ճիշտ ընդհակառակն է սիրելիներ, այս հարության պատգամը, որ պատգամը, ես ունեմ մահվան և դժողքի բանալիները, նրա համար էր, որ արդեն իսկ մահվան և դժողքի բանդում հավիտենապես թադաբարդված և սատանայի բանդում գերի դարձած մարդկությունը ազատագրեր, բանդարգյալների թանդի փացվիլը հրադարակելու պատգամ էր սար, ինչ որ Եսայա Մարգարեոսյան 61-րդ գլխի առաջին համարումը կարդանք, դերոջը հոգին իմ վրաս է, եւ այնտեղ իր գործողությունները արագելության ուտա, եւ եթե գսեմ բանդարգյալներին թանդին փացվիլը հրաբարակելու, հայտարարելու, լուր տալու, որ դու այլ պետ չունիս թանդում մնալ, սատանային քերի մնալ, այս է հարության պատգամը սիրելիներ։ Հիսուս ասավ, ես ունիմ հովիկ, ես ունիմ մահվան և դժողքի բանալիները, և միայն ես քեզ հիմա կարող եմ ազատագրել, դուք բանդարգված էիք այնտեղ, և սատանայի մոտ էր բանալիները, ձեզ բանդարգել էր այդ խցում,
մեղքի գաբակներում, հուսահատության, հուսալկության ճիրաներում փանդարգված եք, շղթաներով պատված եք, ես հաղթեցի, իջա անտունտը, սանտարամեդաղաներ, բանալիները վերցրեցի սատանայից, հիմա մոդս է, բաց եմ անում, դուրս եկեք, ազատությունն է հրճակում այսօր. Ինչպես որ ես մերելներից հարություն արի, դու գալ մերելներից, մերած վիճակից դուրս պիտի գաք հարություն առնելու. Այս է հարության պատգամը, այս է հարության պատգամը. Հիսուս աշխարհ չեկավ վրեժ խնդրություն լուծելու, վրեժ խնդրության համար չեկավ, ասա, վրեժ խնդրության օր մգա, բայց Հիսուս երբ որ եկավ աշխարհ, վրեժ խնդրության համար չեկավ, ոչ այլ վրեժ խնդրության համար հարություն առավ, այլ շնորհած փրկության պատգամը բարգևելու եկավ Հիսուս. Սա էր և սա է Հիսուսի քերակույն և առաջնահերթ նախապատվություն համարվող առաքելությունն ու պատգամը. Հիսուսի առաջնահերթ նախապատվություն համարվող պատգամը և առաքելությունը մեզ փրկելն է, պանդիպացվել հրճակելն է, սրա համար հարություն առավ ինքը։ Եվ բացի Հիսուսից ուրիշ ոչ մեկը կարողացել էր, կարողանում է և կարողանում է, նման կարողանալու է, նման լուրջ հայտարարություն կատարել, ոչ մեկը։ Գիտեք ինչու, որովհետև ոչ մեկը բացի Հիսուսից կարողացավ մերելներից հարություն առնել, որով աշխարհի բոլոր կրոնական առաջնորդները, որոնք փորձեցին Հիսուսի դեղը գրավել, բոլորն էլ մահացան, իրենց քերեսմաներում թաղված են մինչ օրս, որդերի գեր են դարձել, իրենց դիակները նեխել է և սպասում են Աստծո առաջ կանգնելու մի օր պատասխան տալու նրան իրենց առած գործերի համար։ Բայց Հիսուս հարություն առավ, Հիսուս հարություն առավ և սա է առաջին պատգամը հարության։ Այստեն մի բան էլ նշեմ Հիսուսի առաքելության հետ կապված և աշխարհ քալու նմբատակի համար։ Ղուկաս ավետարանի 9:51-ի մեջ, 9-րդ գլխի 51-րդ համարում հետևյալը կգարտանք։ Երբ Հիսուսի աշխարից վերնալու օրերը մոտեցան, իր երեսը գսե հաստատեց, որոշեց Երուսաղեմ ելնել։ Թարգմանությունը գա հաստատել, բարո գսե, երբ գսե իր երեսը հաստատեց, գսե իր երեսը բնտացրեց, բողբադի նման բիտ արեց իր երեսը և դեպի Երուսաղեմ մեկ ուղղության վրա հաստատեց, ուղեց, որոշեց Երուսաղեմ գնալ։ Եսայա 50-րդ գլխի, Եսայա 54-7 համարներում նմանատիպ արդահայտության կհանդիպինք Հիսուսի դեմքի մասին։ Եսայա 54-7, Դեր Եհովան ինձ իմաստուններու լեզու տվավ, որպեսզի կարողանամ խոսքով օգնել հոգնածին, ամենարդու զիս կարդնցնե, անիկա իմ ականջիս կփանա, որպեսզի աշակերտներու վես լսեմ։ Դեր Եհովան իմ ականջիս փացավ, ես անհնազանդ չեղա, ես ետ չթարցա, իմ գրնագս զարնողներուն, իմ այդերս փետտողներուն տվի, իմ երեսիս նախադինքեն ու թուքեն չծածկեցի, բայց Դեր Եհովան ինձ օգնե, անոր համար ամոթաբարդ պիտի չլամ իմ այստեղ, անոր համար իմ երեսս քայլախազի պես արի։ Ու գիտեմ թե երբ եք պիտի չամչնամ, Հիսուսի մասին այս մարգարեությունը։ Հիսուս իր դեմքը գսե, երբ որ ժամանակ ասավ հաստատեց թեպի Երուսաղեմ գնալ,
Սա ցույց է տալիս սիրելիներ, որ Հիսուսի ողջ երկրավոր կյանքը նպատակասլաց ուղղություն հետապնդող կյանք մներ։ Հիսուսի կյանքում ամեն ինչ, ամեն բան և ամեն անձ իր ուշադրության կենտրոնում էր, նմանված այս պահից երկ։ Երբ Հիսուս իր դեմքը դեպի Երուսաղեմ ուղղեց խոսքերն են կարդում, սա ցույց է տալիս, որ Հիսուսի առաջ քերակույն նախապատվություն մղար, որը քերազանց էր, քան որևէ այլ նախընտրություն, որը համար հոժար էր իր կյանքը զոհել և ավելին, հոժարեցավ բահմը իր աստվածության հարքից ներգանալ, մեկ կոմ տնել իր աստվածային պարքը։ Հապշտագություն չսեբեց աստուծո հավասար լինել, հաբա անձը ունայնացուց։ Ձարայի գերբարան կստացավ, մարդու նմանը լալով և մարդու գերբարանքով ինգզինք այնքան խոնարեցուց, մինչև իս մերնելու հոշարեցավ, և այն ալ խաչի անարկ մահվան, խաչի մահ, անարկ մահեր։ Ուրեմ Հիսուսի առջև նախապատվություն մգար տրված, և այդ քերակույն նախապատվությունը գիտեք ինչ էր սիրելիներ, ոչ թե գիտեք ինչ էր, այլ գիտեք ով էր, դու և ես։ Դու և ես էինք այն քերակույն նախապատվությունը, արժեքը, որի համար Հիսուս իր կյանքը պիտի զոհեր։ Աստվածային պարկից հրաժարվեց մի բա, քեզ և ինձ համար, Անեց կեղավ ան, ով օրհնության ակնու աղբյուրն էր, աղկատացավ ան, ով հարստացնում է ողջ մարդկության, ստրգացավ ան, ով թագավորների թագավորն էր և դերերի դերը, ստրուկ դարձավ։ Հիսուսի առաջ աստվածային ծրագիր մգար, որը ոչ մի բան և ոչ մի էակ կարող էր արգելել և խոչընդոտել նրան, որ այդ ծրագիրը իրականանալ, և այն ծրագիրը յուրականչուրիս հոգու և կյանքի փարորությունն էր, հավիտենական փրկությունն էր, որով աստվածության ուրախությունը կատարելության իդի հասցներ։ Գրեք, որ Աստված զգացմունքներ ունի և ուրախանում է։ Հիսուս զգացմունքներ ունի մեզ նման, կամ մենք նրան նման, և ուրախանում է։ Եպրայցիս նամագում, Եպրայց 12-րդ գլխում գսեպ, իր առջև տրված ուրախության համար խաչը հանց նարավ, մեկ, երկրորդ, ամոթը արհամարհեց արդյունքը և Աստծո աչքում նստավ։ Այս է հերթականությունը, որ Հիսուս կուզե մեզ սորվեցնել, ինչ որ ինքը արեց, մեզ է փոխածում, ասում է, դուք ալ այդպես արեք, և դուք էլ մի օր գկա, որ Աստուծո աչ կողմը կնստեք, որ սխալացեցի։ Մենք Աստծո աչքում չենք նստելու, մենք Աստծո գահի վրա ենք նստելու գսը հայտնության մեջ։ Իմ գահիս վրա պիտի նստեցնեմ գսը բոլոր նրանք, ովքեր հավատարիմ կլինեն մինչև վերջ։ Այսինքն Հիսուս նստած է այստեղ, այսպես պիտի դնե, ասի հովիկ եկուր կողքս նստիր, մի րոպե, հրայր տունալ եկուր, մի րոպե, արսը, բոլորս, միտքը,
ուրախություն մգար, եւ այդ ուրախությունը ի՞նչ բան է, որ Հիսուսին աստվածությանը ուրախություն կբաճարե մեր փրկությունը, մեր փարորությունը։ Եթե ես ուրախ եմ, նա ուրախանում է, եւ ես եւ ո՞նց եմ ուրախանում փրկությունով միայն, մեր ուրախությունը փրկությունը։ Ուրեմն այս է այդ նախապատվությունը, այդ քերակույն նպատակը, որի համար Հիսուս իր յանքը եւ գսե իր դեմքը հաստատեց Երուսաղեմ երթալ։ Սա ցույց է տալիս, որ Հիսուս ուներ միա մեկ նպատակ, մեկ ծրագիր, մեկ ուղություն, մեկ ճանապարհ։ Իր ոչ կենտրոնացումը խաչներ, քողքոթաներ, զողություններ, մարդու համար փրկակին վճարելներ։ Իր դեմքը, իր աչքերը, իր հայացքը ուղությունն ու կենտրոնացումը դեպի Երուսաղեմ էր ուղղվում, ուղեց, որտեղից պետք էր Գողգոթա բարձրանար։ Այդ համարից ետ այլևս երբեք չենք տեսնում, որ Հիսուսը ուրիշ քաղաքներ ա գնում, երբ Երուսաղեմ հաստատեց դեմքը, նրանից ետ Գողգոթա բարձրացավ։ Եվ Գողգոթայի ճանապարհը ետ դարձ չունեցող ճանապարհ էր։ Գողգոթայի ճանապարհին երբ Հիսուս այդ խաչն էր վերցրել մեր մեղքերի համար, ժողովուրդ երբ տեսնում էին, նրանք հասկանում էին, որ այս խաչը իր ուսին վերցնողն էր, այլևս ետ դարձի ճանապարհ չունեմ, խաչ բարձրացողը վեր մերավ։ Եվ Հիսուս հաստատեց իր դեմքը Երուսաղեմ գնալ։ Ինչու համար եմ այս բոլորը ասում, սիրելիներ, մեկ նպատակ ունեմ, այս է ծաղկազարդի ավակ շապտվա, զատկվա և հարության դոնի հիշադակումը և դոնակատարության խորհուրդը։ Այդ կունավոր ձույերը, չամիջով պլավները, այդ այլև այլությունները, սրեներ, ամպողջությամբ այդ երևույթները մեկ նպատակի են ծարայում, խոչընդոտել, շպոթեցնել, խանգարել, արգելել և մոլորեցնել հավատացողին ճշմարիտ ճանապարհից։ Այս արիշեմ, զատկի գերագորը գարնուկ է, գարնուկ, գարնուկ, գրի գարնուկ ինչ է, գարնուկ, գարնուկ է, մարդիկ գարնուկը թողաց հավքի ձուկ խաշենք ուտեն, ածուն շապտո համիս հորերը գեր։ Սրա մասին ես լավ խոսացել եմ անցյալին, ավանդություններ շարքի մեջ, այդ ձուն որտեղից ա եկել, հետանոսական, Բալբակ է, որ հետանք Բալբակ, Բալբակ, Բեյրութ, Լիբանան, հետանոսական դաջարը կա, պահաղի դաջարը կա, պահաղամ, պահաղի, պահաղի, Բեյլեմ, պահաղի դաջարը կա, ես եղել եմ դեռ, կանանք, Լիբանան, իմ երկիրս, իմ հայրենիքս, ես երկու հայրենիք ունեմ, Լիբանան և Մազրատիաշո և Երևան, այդ դաջարի վրա ամբողջ ձույեր են քանդակված, պահաղի դաջարի վրա, Լիբանան, ձույեր են քանդակված, հազարավոր ձույեր, այդ ձույերը հետանում, դրա մասին մանրամասն խոսածի մա չի մոլ բաննեմ, չեղմենք, ինչ եմ ուզում ասել, զատկվա խորուրդը, զատ-զատ-զատի, այդ ում չեն սիրելիներ։ Որպես քրիստոնյաներ, սիրելիներ, գոնե մենք որպես լուսավորված քրիստոնյաներ, լուսավորչական քրիստոնյաներ, իսկական, ասի պետք է իմանանք և հաղորդենք, և նաև տեսնում ենք այս շաբթվա ընթացքում, թե ինչպես մարդկանց մեջ հսկա ակնկալություններ և զուգահեռաբար հսկա հիասթափություններ են առաջացել։ Եվ առաջացավ Հիսուսի ժամանակ ավակ շաբթվա ընթացքում, և մի քանի օր կամ անցյալ գիրագիր նշեցին, ծաղկազարդը ժողովուրդը ծափարում են Հիսուսին, հանդերձին փրում էին արմավինի ջուղեր, ցիտապտուղի կեցե, օֆսաննա, եկուր փրկե և այլն։
ակնկալություններ ունեին, որ Հիսուսը նրանց պիտի փրկեր, հրարի աղբյուրը շատ հրաշալի պատկամ տվեց անցյալ գիրագիտ, հռոմեական կայսրությունից, ակնկալիքներով էին դիմել Հիսուսին, երբ որ Հիսուսին կդիմես, երբ որ Հիսուսին կհետևես, երբ որ Հիսուսին կպաշտես, երբ որ Հիսուսի համար կծառայես, ակնկալիքներով լեցում, մի քանի օրից ակնկալություններդ վերափոխվելու են խոր հիաստապությունների, և ասելու ես խաչը անեք այս Հիսուսին, խաչը անեք, իրենց ակնկալիքները չգոհացրեց Հիսուս. Ճիշտ այսպիսին էլ ինոս իրեներ, երբ որ մենք Հիսուսին կմոտենանք, եկեղեցուն կմոտենանք ակնկալիքներով, թե մեզի պիտի օգնե, մեզի պիտի ազատագրե, մեզի պիտի դա, երբ կհիաստափվիս, կհիաստափվիս, և հաստատ իմացիր, պիտի հիաստափվիս, եթե ակնկալիքներով ես գալի Հիսուսին, եկեղեցու կամ հոգևոր աշխարհի մոտենում ես, պիտի հիաստափվիս. Մեծ ակնկալիքներ խոր հիաստափությունների շապատ էր այս շապատ. Գիտեք ինչու, Հիսուս աշխարհ չեկավ քո և իմ ակնկալիքները գոհացնելու, այլ եկավ, որպեսզի մեր պետքը, անհրաժեշտությունը լրացնելու. Շատ կարևոր է, Հիսուս աշխարհ չեկավ մեր ուզածը անելու, այլ եկավ մեր պետքը լրացնելու. Ուրիշ բանը ինչ եմ ուզում, ուրիշ բանը ինչ է ինձ անհրաժեշտ. Ես իմ երկու հրաշալի զավակներիս, Հակոբին և Հրութին, չէ, առաջ Հրութին պետք է ասեմ, մեծ Հրութն է, միշտ այս եմ իրենց ագանչներին վրա, ուղեղներին վրա, իրենց սրի մեջ դեղատրում, փորձում եմ դեղատրել, զավակներս ցես շատ եմ սիրում, ցանկիցս ավելի սիրում եմ ցես. Բայց մեկ բան իմացեք, ցանկում միշտ չէ, որ ցեզի այո եմ ասելում, ցանկում միշտ չէ, որ ցեր բոլոր ուզածն ու ակնկալիքները գոհացնելու եմ, լինելու են բահեր, որ ասելու եմ ոչ. Ես ձեր բաբան չեմ, որպեսի ձեր ակնկալությունները լրացնեմ, ես ձեր հայրն եմ, որպեսի ձեր պետքերը փորձեմ կարողանալ լրացնել. Հիսուս այսօր համար եկավ մեզ փրկելու, մեր պետքը, անհրաժեշտությունը լրացնելու. Հիմա խնդրեցեք Աստուծո թագավորությունը, և մնացած բոլոր բաները կդրվին ձեզ իր ժամանակին, և ըստ իր կամքի, սա շատ կարևոր է, ուր է Աստված Հիսուսը, որ խնդրեցեք Աստուծո թագավորությունը, և ամեն բան պիտի դրվի ձեզ, ուր է, ոչ մի բան չունեմ, ավելի վատ է գնում կյանքս, այդ ամեն բան պիտի դրվի ձեզը ըստ իր կամքի և ըստ իր ժամանակի, մոռացավ այդ քարոզիչը նշել. Այս շապատվան այվ ընթացքում էր, երբ Հուդան, Հիսուսի աշակերտներից մեկը, իր դիրոջը պիտի վաճարեր 30 գդոր արծաթով, 30 գդոր արծաթով, գիտեք ինչ կարային առնեն այդ ժամանակ, հին գտագարանում, ճամպի եզրին սատկած, այսի եթե դու հերգում ես ճանապարհդ, և ես մգուկա, և քո եզներով, որ հերգում ես հողդ, այդ մյուստրացի եզին գզարնես, և որ այդ եզը սատկի, դու կանքը 30 գդոր արծաթ էր, հին գտագարանի օրենքով. Հիսուսին 30 գդոր արծաթով ձախեց, բոլոր միտք կա սրանց մեջ, այսի ամենից էժանակին գնով, արժեքով վաճարեց Հուդան. Մույս կողմից Հիսուս իր թանկ եկեղեցին պիտի ծախուարներ իր արյան քնով. Ինչ էր անունը, Արթուր Մեշջյան երկ մունի գսե, բոլորը վաճարվում են, բոլորը վաճարվում են, միայն Քրիստոսի քամերը չեն վաճարվում. Իմաստ կա, Հուդան ձախեց իր դիրոջը, մտկեր են գարնում այսօր սրին, այսօր դարպեր մտկեր, այս ավակ շապվան մտկերն են գարնում, Հարության վրա բիտեկոտան և ավարտենք։
Մայս արավոտ ոչ մի գեղ չեմ փորձելու աբացուցել կամ աբացուցներ ներկայացնել Քրիստոսի հարության պատմական եւ աստվածաշնչյան փաստերի մասին երբեք, որով աստվածաշունչն էլ ոչ մի գեղ երբեք չի փորձել աբացուցներ ներկայացնել Քրիստոսի ֆիզիկական փարացի հարության մասին, աստվածաշունչը աբացուցներ չի ներկայացրել երբեք, բա ի՞նչ անում աստվածաշունչը, մի բան տեղեկացնում է, ասում է Հիսուս հարություն արել, ման գավատաս կամ դրամար, երբ որ առաջին հատվածը ընթերցեցի, Հիսուս Ղազարոսի մահվան ժամանակ ի՞նչ ասավ, ես եմ հարությունը եւ կյանքը, թեև ան որ ինձ գհավատա, թեև մեռնի, պիտի ապրի, եթե ինչ կսե թուն գհավատաս այսօր, ինքը դեղեկություն է տալիս, չի աբացում, նա ցիկս մերա ֆիզիկական օրենքներով, քիմիական օրենքներով, աստվածաշունչը ծննդոցից հայտնություն չի աբացուցում Քրիստոսի հարությունը, այլ դեղեկացնում է, որ Քրիստոս հարյավ իմերելոց վերջ, հիմա գահավադաս փարիկը գվայելես, չես հավադա, Աստված կամբեր է, որ նորից փարիկը վայելես, դրա համար քեզ այսօր ստեղ է հրավիրել. Երկու օրեր առաջ նշեցին ուրբաթորը, եւ պատմության մեջ փրչի խաչելությունը, փրչի խաչելությունը հիշատակեցին, եւ Հիսուսի վերջի խոսքերին չէր խաչի վրա տետելեստե, ամեն բան կատարվեցավ, ամեն բան կատարվեցավ, որից եզինք մեծահարուստ Հովսեփ Արիմաթիացու մարմարիա եւ նոր քերեսմանադը մեջ բարգեցուցին, ասում ասին պատկան ունիմ աբակային արիթոմը, ինչու համար մարմարիա, ինչու համար նոր քերեսմանու, շատ կարեւոր են սերդենք դերգամին հոն բարգեցուին, եւ որից եկ ամեն մարդ ի մասնավորի Հիսուսի աշակերտներից սկսյալ իրեզ դուները գնացին, արաբերենով գսենք կլ ուահատ ալաբայտո, ամ է մարդ իր դունը, վերջ բրձավ, Հիսուսնա թաղեցինք, վերջ բրձավ, պատմությունը չնջվեց, վերջ, Հիսուսի աշակերտները իրենց դունը գնացին դխուր, հուսահատ, հուսախապված, անհույս, անհավատ, անլույս, շփոթված եւ դարագուսված վիճակում, իդ իրենց հետ առաջ, իդ իրենց առաջվա ցանկին եւ կորձին դարձան, ձուկ որսալ, ձուկ որսալու գնանք, ով ասի Պետրոսը, Հովանոս 21:3-ի մեջ, Սիմոն Պետրոսը ասավ անոնց, ես ձուկ որսալու գերտամ ախբերներ, ասին անոր, մենք ալ գուքան քեզ հետ, վերջացավ, այդ առաջվա ցանկին, այդ առաջվա ձկներին, այդ առաջվա կորձին, այդ առաջվա հոդած ցկնորսները ամենից հոդած բաշտոններ, չի սիրվող, ես եղել եմ ծովեզերքում Հունաստանում անման, որտեղ որ ձուկ են որսում, ահրելի հոդ ա գալիս ձկնորսների վրա, այդ սարսափելի 7 կիլոմետր հեռից ուզում ես գալ, եթե այդ 5 ցանկին, նեխած ցանկին ուզեցին գնալ, ձուկ որսալու գերտամ ես, ձուկ, ձուկ որս, եղեք առ ղամշար ձուկ որս, առաքելություն դվեր է Հիսուս 3 տարի դրա ղամշար գերտամ ձուկ որսամ, աշակիտներից երկու օկի էլ խիստ հուսալկված եւ հուսահատված դեղի ունեցած եղելությունների մասին, Էմաուս գյուղը գար, այդ Էմաուսի ջամպու վրա քայլում են, այսինչ եղաբ, այդ մարդը ասում էր, որ հարություն մի դառնե, ուրը թաղեցին բրձավ, գնում ենք այդտեղ հուսահատված, զրույց իրար հետ, մեկը մյուսին գույսա, ով մրցում գնեմ, ով ավելի շատ հուսահատեցուցիչ խոսքեր պիտի ասի այդ մարդու մասին, ով ասում էր, որ հանգարց երրորդ անձը իրենց հետ կքալե, Հիսուս սկսե, ի՞նչ էս, ի՞նչ, էս ի՞նչ թեմա է, էս ի՞նչ եք խոսում, հայրեն եմ խոսում արդեն, էս ի՞նչ եք խոսում, ասում է Հիսուս, մենք ալ գարձում էինք, որ այդ մարդը, խոսում են Հիսուսի հետ, չենք իմանում, որ Հիսուսն է, մենք ալ գարձում էինք, որ այդ մարդը, որ ասեց, որ մերեներից հարություն մի դառնա, թաղեցին վեճացավ, բրձավ, պատմությունը վեճացավ,
Գնում ենք դուն, կործման պիտի կանգ հիմա։ Հիսուս կսե իրենց հետ դուն գնաց, երբ աչկերն իմ բացվավ, գրեք կսե, երբ հացը գիսեց, կսե աչկերն իմ բացվեցավ, երբ ճանցան, որ Հիսուսն էր։ Հաղորդության սեղանը շատ կարևոր է սիրելիներ։ Հիսուսի հետ հաղորդակցվելը շատ կարևոր է, աչքերդ բացվում են։ Երբ որ իրար հետ հաց ենք կիսում սիրելիներ, մեր աչքերը բացվում, սկսում ենք ճանաչել, ով է։ Արագ եղբայրը շատ լավ խոսում ունի, գսե, բոլորս գիտենք, ուզում ես մարդուն ճանաչել, գսե, իր հետ ճամփային եւ իր հետ հաց կեր։ Դավիթ եղբայրն ամեն անգամ ասել էր ինձի. Ուզում ես մարդուն ճանաչել, իր հետ ճամփա գնա, որ արագ եղբայրը միշտ ճանապարհներ ա գնում, ճանաչում եւ հաց կիսի, կճանաչես ով է։ Իսկ մենք կհուսանք, որ անիգա է, որ Իսրայելը պիտի ազատեր եւ այլն, Էմաուս։ Հիմա ինչ է, այս բոլորը ցույց են տալիս, որ Հիսուսի մերելներից հարության իրականության վրա չափազանց լուրջ հարցագում էր տեղի ունենում նամանավան աշակերտների կյանքում, որ դրանք գորիզն էին։ Հիսուսի հարության ապացույցների վրա սաստիկ հարցագում էր լինում։ Թե Հիսուս կենդանի եղած ժամանակ բազմիցս ասել էր, սովորացրել էր, դեղեկացրել էր, բազմ պատկաններում հիշատակել էր, որ դե որդի մարդը պիտի երկիր եկավ, պիտի խաչվի, խաչը պիտի բարձրանա, պիտի թաղեն, բայց երրորդ օրը հարություն պիտի առնի։ Չէին հավատում, չէին հավատում, չէին բռնում, մերելների հարություն ոնց կլուխներ շարժվում, այո դեր, այո պիտի հավատան, հարություն առար է, խաչը այսին թաղեցին, կերես մանատուն ուտրդա, մեկը դուն գերտա, մեկը ծխվոր, սարի գերտա, մյուս քույրեր առավ, որ չուտ կվազեր լացով, լացով, ուրի, Հիսուսը չի գա կերես բանը, լացում էր գսե, բանը գսե, բարձես բանը, ինչ ու գուլաս, Մարիամ, ինչ ու գուլաս, ինչ այել, ով ա մերել, ով ա մեկը մերել է, որ լացում ես, բարձես բանը Հիսուսն էր, խոսում էր Մարիամին, մտերս խողացան, չի մանում, Հիսուսին ստե դրել ենք, իմ դերս չի կա մարմինը դիակը, դիակի վրա լաց ա լինում, ես եմ Մարիամ, ես եմ, երբ որ սա Մարիամ, այդ Հիսուսի արտահայտության ձևից խոսքի, այդ խոսքի ալիքներով Մարիամը սա դերս ճանաչեց, իմ գարնուկներս իմ ծայնս կճանչնան, ամեն բան փոխվեց, բոլոր բարականերում, երբ մենք դարվում ենք, ես ինչ որ դարվում, երբ որ մենք դարվում ենք անհավատությամբ, Հիսուս հայտնվում է մեր անհավատության վայրում եւ մեզ հավատքի ալիքներ է տալիս, որ հավատանք նրան, նորից ինքն է անում, նորից ինքն է գալիս, նորից ինքն է մխիթարում, նորից ինքն է կանչում մեզ։ Աշակետները չէին հավատում մինչև որ չտեսնան իրենց աչքերով, Թոմասի բարական տեսանք, նրանց եք գսե, այն ադեն ներս մտավ մյուս աշակերտնալ, որ առաջ քերեսման եկեր էր, գսե, տեսավ եւ հավատաց, ինչ հավատաց, Հիսուսի հարություն, արդեն իմ ասսավ, արդեն հավատքը կենդանանալ, եւ Հիսուս Թոմասին ինչպես որ ընթերցանության մեջ տեսանք, գսե, Երանի նրանց, ովքեր չտեսած, կհավատան, նույնն է բարական եւ այսօր սիրիներ, հարցագում է տեղի ունենում Քրիստոսի փարացի ֆիզիկական հարության վրա, բոլոր այն անհավատները գիտական աշխարհում, մշակութային աշխարհում, քաղաքական առաջնորդներ, գրոնական առաջնորդներ, չակերտյալ հոգևոր պաշտոնյաներ, բոլոր վայրերում, բոլոր դեղերում կան նմանատիպ մոլորեցնող Քրիստոսի թշնամի պաշտոնյաներ, որոնք փորձում են Քրիստոսի փարացի և ֆիզիկան հարության ապացույցները հեղաթյուրել։ Այսպիսիներ շատ լավ են հասկանում իրենց գործի բնույթը, իրենք նպատակասլաց են անում, իրենք իրենց գացին արմատին են զառնում, խփում,
Ան հավատներ, որոնք փորձում են Քրիստոսի հարությունը չեզոքացնել, շատ լավ են հավատում եւ հասկանում, թե քրիստոնեության հավատքն ու հիմքը կամ հավատքի հիմքը ոչ թե Տեր Հիսուսի խաչելության վրա է հիմնված, ոչ թե դրա աստվածության վրա է հիմնված, ոչ թե Հիսուսի մարդեղության վրա է հիմնված, ոչ թե նրա հրաշագործությունների վրա է հիմնված, ոչ թե նրա բժշկության վրա է հիմնված, ոչ թե Հիսուսի համբավի վրա է հիմնված, ոչ թե Հիսուսի զորությամբ է պաշտպանված, ոչ հազար անգամ ոչ, եւ դրանք շատ լավ գիտեն, այլ գիտեն եւ հավատում են, որ քրիստոնեության հավատքի հիմքը Տեր Հիսուսի ֆիզիկապես մերելներից հարության վրա է կառուցված, արմատավորված եւ հաստատված։ Անհավատների մեծ ամասությունը աստվածաշունչը ծննդոցից հայտնություն հավատում են եւ կարող են քեզանից եւ ինձնից լավ քարոզել եւ մեկնաբանել։ Մեկ էլեմենտ են անում հարությունը։ Եվ ասում են հրամեցեք։ Դրա համար մարդիկ լսում են Աստծո խոսքը, դարիներով քարոզներ են լսում, գարտում չեն փրկվում, հարության պատկան չեն լսում, հարության վարդապետությունը բացակայում է, բացակայում է սիրեներ։ Այո, թե վերոյշյալ ճշմարտությունները չափազանց կարևոր են, հրաշալի են, գենսական են, բայց փավարար չեն մեզ բրկելու։ Ում է պետք ինձինք աստվածորդի հրճագող, բայց մերած Հիսուսմա։ Ում է պետք հրաշագործություններ կատարող, բայց մերած Քրիստոսմա։ Ում է պետք ողջ աշխարհի համար խաչապայտին վրա մերնող, զոհվող, սիրող, նվիրվող, բայց մերած, դեր եւս մերած Հիսուսմա։ Ում է պետք ողջ աշխարհի մարդկությունը սիրող, բայց մերած Հիսուսմա։ Ում է պետք զորավոր եւ ամենագարող, բայց մերած Հիսուսմա, ով քերիզմանի մեջ է մնա, ինչպես որ մնացած բոլոր աշխարհի գրոնական առաջնորդներ, ոչ մեկին պետք չի նման Հիսուս, ինձ էլ պետք չի, քեզ էլ պետք չի, մեզ պետք չի նման Հիսուս Քրիստոս, որը մերած Հիսուսմա աշխարհում գոյություն ունեցող բոլոր մյուս գրոնական առաջնորդներից ոչ մի բանով չի դարբերվելու։ Սրանք շատ լավ են իմանում եւ հասկանում իրենց կատարած գործի փնույթը եւ աշխատանքը։ Սրանք կացին, ինչպես ասեցի, արմադին են փորձում խփել, որով գիտեն, որ քրիստոնեության անգյունակարը, սյունը, հենարանն ու վեհությունը Քրիստոսի մերելներից հարությունն է։ Եվ այստեղ ուզում եմ շատ կարևոր բան նշել, սիրելներ։ Քրիստոսի խոսքերն ու խոստումները, Քրիստոսի խոսքերի, պատկամներին և խոստումներին զորություն, ազդեցություն և հեղինակություն տվողը հենց Քրիստոսի մերելներից հարության հաստ նույն իրականությունն է, այլապես ոչ մի զորություն և ազդեցություն չեր ունենալու Քրիստոսի խոսքը և խոստումները մեզ։ Խոսքերով և խոստումներով դեցուն են, բայց եթե Հիսուս հարություն առած չլիներ, էսի սովորական քիրք պիտի դառնար, սովորական գրատարան մեջ մի հատ քիրք եւս ավելացավ։ Քրիստոսի մերելներից հարության փաստն ու իրականությունն է, որը կարող եղավ մեղավորներից մեղքերի խավության եւ Աստուծո արդար Թադաստանից արդարացման համար միակ միջոց եւ հավաստակիրը։
Քրիստոսի մերելներից հարության փաստն ու իրականությունն է, որը դարեր շարունակ շարունակում է մարդկանց կյանքերը փոփոխության ենթարկելով նոր արժե համագարկ, իմաստ և նշանակություն հաղորդել կյանքին։ Քրիստոսի մերելներից հարության փաստն ու իրականությունն էր, որով իր աշակերտների և փյուրավոր հավատացողների կյանքերը այնպիսի հույսով լցրեց ու ներշնչեց, որով հոժարեցին Քրիստոսի համար նահատակվել, իմ կյանքս ոչինչ կամարեմ գսեր առաքյալը։ Եվ մինչ օրս փյուրավոր քրիստոնյաներ հոժարում են նահատակվել, քան հանձնվել։ Ինչու չեն հանձնվում, որովհետև Քրիստոսի հարության փաստը Քրիստոսի խոսքերին և խոստումներին զորություն է տվել, և իրենք այս փաստերը վերցնում են իրենց կյանքում, հավատում են և հոժարում են մերնիլ Քրիստոսի համար, ով հարություն է արել, որև հավատում են, որ երբ որ նահատակվեն, նրանք էլ հարություն մի դառնեն իրենց դիրոջ նման։ Եվ փյուրավոր հավատացյալն են քրիստոնյաները, մինչև օրս, քիչ մանը ճարդակ եղբար առավոտում նշեց Սրիլանկայում, այսօր առավոտ, այսօր առավոտում, զատկով, երեք եկեղեցի են վառել, քանի քրիստոնյաներ են մորթել, մերցրել, այսօր առավոտում նոր զատկ վարով նվեր քրիստոնյաներին։ Բայց դրանք այդ հավատացյալները, որոնտեղ ապրում են Սրիլանկայում կամ որևէ Ինդոնեզիան, որտեղ որ հալածվանք կա, նրանք շատ լավ գիտեն, դեղյակ են, որ գալու է օրը, երբ որ ինձ եկեղեցիները պիտի այրեն, եկեղեցին պիտի հրգիզվեն, պիտի նահատակվեն, և շարունակում են գնալ, որովհետև Քրիստոսի հարությունը ներշնչում է նրանց կյանքը։ Քրիստոսի մերելներից հարության հետ զուգահեռ մարդկության համար նոր գարուն բացվեց, նոր արշալույս ծագեց, նոր օր սկսվեց, թարմ կյանքի շունչը սկսեց փչել, կյանքի նորոգությունն ստացանք, հոգևոր կյանքը ապրելու աստվածային շնորհքը ստացանք։ Մերած հույսեր կենթանացան, մահն ու գերեզմանը հաղթվեցին, աննպատակ կյանքեր դեսիլք ու նպատակ ստացան, խավարը փարատվեց, լույս ծագեց։ Այս է Քրիստոսի աշխարհ գալու քերակույն նպատակը, արդյունքը նոր գարուն բերել մեր կյանքերում, իսկ գարունը շատ եմ սիրում։ Նայեցեք ինչ գեղեցիկ է, կակաչները, ծաղիկները, ամեն առավոտ մի հատ նկարում եմ, ինձ ամեն նկարում, ամեն երեք նկարեցրով անում, մի հատ նկարեմ, ոչ, ծաղիկ է, մի հատ եմ կակաչները, այս կոմ, քեդին եմ բարգում, սիրում եմ կանաչները, նկարում եմ, առավոտ չուտի, բնական է, որտեղ որ բարդեսներ կան, եթե ծերտուներում կամ բարդեսներ կամ փայլում եք Երևանի փողոցներում կամ շրջում, երբ որ քարես գառնան այս ծաղիկների շունչը փրկում է, գինտանացնում ես, այս փույրը ծաղիկների, ես շուտով վարդերը պիտի բացվեն, կանաչ, ամեն կողմ կանաչ, գինտանություն, կյանք կա, կյանքը սկսում է, կյանք, գինտանություն, բարդաշատ հիմա ձերանիները ոնց են ծաղկել արսենք պայլ, ծաղկում, Հիսուսի հարությունը այս նոր գարունը բերեց մեր կյանքերում, ծաղգուն կյանք, Հիսուս ծմերը հարություն չարա, ոչ էլ ամարը տախ շոգին, ոչ էլ չոր աշնանը դերմները, որ թափել են, ավելի մերնում են, այլ գարնանը, երբ որ նոր կենթանություն է գալիս, բոլոր իմաստ և նշանակություն են ձեր, Հիսուս Քրիստոս ուզում է քո կյանքը վերածի նոր գարնան, նոր կենթանություն, նոր շունչ, նոր համ, նոր հոտ, նոր փույր, կյանքի նորոգություն, կյանքի նվերն է բարգևում, ծաղկես, ձլես, աջես, մեծանաս և շրջապատդ գեղեցկացնես, Քրիստոս հարիավ իմ մերելոց։
Եկեք ոտքի կանգնենք, սիրելիների ավարտենք. Երտնավոր Հայր, սրդանց փառք ենք տալիս քեզ, քո սիրույիդ և շնորհքիդ համար. Դեր այս սարավոտ կրգին անգամ ևս մեզ հիշեցուցիր այս շաբթվա, այս ավագ շաբթվա խոր իմաստը. Եվ ամեն բան ավարտվում է դեր քո հարությամբ. Մեր ելներից հարություն արիր, որպես մեր կյանքերը նոր գարնանային շունչով ողողես. Հար ինչպես թում մեր ելներից հարություն արար, օգնիր մեզ, մեզ էլ գենթանացրու մերած գործերից, գենթանի Աստծուն բաշտելու, ծառայելու, ապրելու նրա համար. Հիները անցան դեր, ահա ամեն բան նոր եղավ. Կյանքի նորոգության մեջ օգնիր մեզ քայլել, ապրել. Դեր սիրում ենք ես, օգնիր մեզ տեսնել քո փառքդ, ինչպես Հովհաննեսը տեսավ, և զգալ քո աջ ձեռքդ, մի վախնար. Դեր կհավատանք, կվստահենք, կհետևենք. Օրհնիր մեզ հիմա մինչև քո քալուստդ, բահեք ու եկեղեցիդ, որպես ընտանիք և որպես անհատներ, և դուր, որ այս հարության զորությունը մեր կյանքերում ներգործի, և այդ զորությամբ կարողանանք մեր հոգևոր կյանքը ապրել քո փառքիդ համար, Հիսուս անունովդ խնդրեցինք, ամեն։